Ռոբերտ Քոչարյանը դեռևս 10 տարի մի փոքր ավելի առաջ ասում էր, որ ինքը քաղաքականությունից չի պատրաստվում հեռանալ։ Դուք հիշում եք։ Այնպես որ եթե ինքը երբևէ հայտարարած լինել, որ ես քաղաքականությունից արդեն հեռանում եմ, նրա հիմիկվա վերադառնում եմ քաղաքականություն հայտարարությունը, կդառնար ինձ համար հետաքրքրական։ Բայց ինքը չէր ասել, որ հեռանում է, պարզապես հարմար պահ չկար։ Ինքը վառվեց իր սահմանադրությամբ։ Սահմանադրության այդ նախագիծը մշակելիս, գիտեք, ես եմ եղել նախաձեռնողը, այսինքն առաջին սահմանադրությունը փոխելու նախաձեռնողն է եւ գլխավորում է հանձնաժողովը, ինչ որ պահի Ռոբերտ Քոչարյանը, Վազգեն Սարսյանը եւ Կարեն Դեմիրճյանը հետ որոշեցին, որ իմ նախաձեռնությունը պիտի իմ ձեռքից վերցվի։ Եվ ես հետո հատուկ ուշադրություն եմ դարձրել, թե ինչ փոփոխություններ են կատարվել, տեսել եմ, որ Ռոբերտ Քոչարյանը նախապատրաստում էր իր համար։ Նա համոզված էր, որ պարլամենտական ընտրություններում որևէ ուժ 51% չի ստանա, վարչապետի խնդիր կլինի եւ իրեն հետ կանչեն որպես վարչապետ։ Ինքը զախողվեց, Սերժ Իրենից ավելի լավ էր շախմատ խաղում եւ Սերժ Սարգսյանը ունեցավ պարլամենտում մեծամասնություն, Ռոբերտ Քոչարյանին ասպարեզից հեռացրեց։ Բայց հեռացրեցին, ոչ թե ինքը հեռացավ։ Այնպես որ հիմա երբ ասում ես վերադառնում եմ, ինձ համար նորություն է, ինչի դու կարող էիր վերադառնալ ու չէիր վերադառնում, ուզում էիր քո ձևով, այդպես քաղաքականություն չեն մտնում։ Ինչ վերաբերում է նրա գնահատականներին խոսելու իրավունքին, Հայաստանի բոլոր քաղաքացիները, որքան էլ ես սիրեմ կամ չսիրեմ, հարգեմ կամ չհարգեմ, իրավունք ունեն անելու այն, ինչ իրենք իրենց համար հարմար են գտնում։ Դա վերաբերում է բոլորիս, բացի նրանցից, ովքեր որ դատարանի օրինական դատավճռով բանտում են։ Որպեսզի ինքս ինձ հետ հակասության մեջ չլինեմ, ես հենց սկզբից հեղափոխություն եզրի փոխարեն կօգտագործեմ ազգային զարթոնք, կարող է վաղսա նաև հեղափոխություն դառնալ, բայց այս փուլում մենք ունենք ընդհանրապես ազգային զարթոնք եւ իշխանապողություն։ Եվ այսօր եւ բոլոր ժամանակներում ժողովրդավարական պետությունների համար գլխավոր խնդիրը եղել է կա ու կմնա քաղաքացիներին երկրի տերը դարձնելը։ Նույնիսկ իրենց ժողովրդավարական հայտարարած պետություններում այդ հարցը լուծված չէ, եւ այդ հարցը առարկայորեն լուծելուց առաջ նախ եւ առաջ պետք է լուծել համակարգորեն, համակարգային մոտեցումներով, այսինքն նախ պիտի լինի ժողովրդավարական համակարգ, կարելի ասել պետական համակարգ կամ պետական կառույցների ներդաշնակ գործունեություն, քաղաքացիների նկատմամբ անմիջականություն կախվածությունը պահպանելով։ Եվ հետո նոր դրա հիման վրա կարող է արդեն նաև ավանդույթներ ձևավորվել եւ կլինի կիրառական։ Ուրեմն Հայաստանում գլխավոր խնդիրը մնում է դա։ Ես շատ ուրախ եմ, որ ազգային զարթոնքի առաջին օրից սկսած եւ երբեմն ժամանակ առ ժամանակ հնչում է ժողովրդավարություն եզրը, չնայած ամենայն բուրն օրերին մենք առաջարկեցինք, որ շարժումը ընդհանրապես կոչվի ժողովրդավարական շարժում, եւ գլխավոր նպատակը ժողովրդավարական Հայաստան ազդարարվի, մեր գործընկերները, նախաձեռնողները չընդունեցին այդ մոտեցումը։ Բայց շատ ուրախալի է, որ ինչ հարցով էլ զբաղված լինեն, ինչ որ հանցագործության բացահայտում, փթախտի դեմ զանգվածային պայքար, արդարության հաստատում, ամեն դեպքում բոլորի ենթագիտակցության մեջ, եւ ես համոզված եմ ընդհանրապես զարթոնքին մասնակցած քաղաքացիների ենթագիտակցության մեջ կամ նաեւ ուղղակի գիտակցության մեջ կա մի հարց. քաղաքացին պետք է դառնա երկրի տերը։ Սա է հիմնական հարցը, եւ եթե մենք այդ հարցը կարողանում ենք լուծել, ապա ինքնըստինքյան մյուս բոլոր հարցերը լինում են դրանից կախվածության մեջ, եւ անարդարությունը, եւ փտախտը, եւ ընտրությունները, արդար ընտրությունները, ամեն ինչ կախված է նրանից, որ քաղաքացիները լինեն երկրի տերը եւ ոչ թե ինչ որ հանճարեղ նույնիսկ անհատներ կամ կուսակցություններ։ Սա հիմնական խնդիրն է, եւ այս հիմնականը լուծելու ճանապարհը մեզ հայտնի է, հայտնի է ողջ մարդկությանը, բայց Հայաստանի պայմաններում մեզ հայտնի է նրանով, որ դուք բոլորդ երևի լսել եք, արդեն սովորական է դարձել բացարձակ ժողովրդավարություն եզրը, բոլորդ գիտեք, որ այդ եզրը անմիջականորեն կապված է մեր դեռևս սահմանադրական փոփոխություններից շատ առաջ ասպարեզ նետած գաղափարի հետ, հիմա էլ խնդիրը նույն փուլում է։ Ավելի գործնականորեն, ոչ որպես քաղաքագետ կամ իրավագետ, այլ որպես քաղաքական գործիչ խոսելով, ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ վերջին հանրահավաքի ժամանակ, ճիշտ է, շատ մեծ ուշացումով, այսպես դա մեծ ուշացում եմ համարում, այնուամենայնիվ խոսվեց սահմանադրական փոփոխությունների մասին։ Շատ լավ կլիներ, որ ոչ թե ակնարկներով հայտարարություններ արվեին, այլ որոշակի այդ նախաձեռնությամբ հանդես եկած, իրենց դիմաց քաղաքական ուժերի հետ քննարկեին
բայց հիմա դա էլ իրենց աշխատելա ձևն է, բայց ինձ համար ուրախալի է, որ վերջապես խոսվեց սահմանադրության մասին, շատ կարևոր է, որ այդ խնդրի մասին խոսում են ուժեր, որոնց համար մի ժամանակ դա նույնիսկ կեղծ օրակարգ է եղել, հետո եղել է շատ շուտ այդքան հաճախ սահմանադրական փոփոխություններ չի կարելի կատարել եւ այլն եւ այլն, սառույցը կոտրված է, այսինքն մեր այդ նախաձեռնության դեմ արտահայտվող այն մարդիկ, ովքեր որ ասում էին, բայց գիտեք, ախր այսօրվա իշխանությունները, որ մեր իշխանությունն են, դրա մասին չեն խոսում, նրանք հասկացան, որ իշխանությունները խոսում են եւ կարելի է գործել։ Հիմա ինչպես պիտի գործել։ Մենք ապրում ենք շատ կնճռոտ իրավիճակում, ունենք սահմանադրություն, որին իբրև թե հետևում են, բայց այդ սահմանադրությամբ չի ընտրված վարչապետը, այսինքն ժողովուրդն է վարչապետին ընտրել, ոչ թե պարլամենտական ուժերը, պարլամենտական ուժերը ենթարկվելով ժողովրդի կամքին ընտրել են վարչապետ, սա արդեն ցույց է տալիս, որ գործող սահմանադրությունը պիտանի չէ, նա չի համապատասխանում իրերի բնականոն վիճակին, այդպես կարելի ասել, որտեղ բնականոն վիճակը ժողովրդի կամքն է։ Ինչ փոփոխություններ պետք է կատարել, առաջին փոփոխությունը պետք է վերաբերի կամ այսօր գործող անկատար սահմանադրության չեղարկմանը, կամ նոր սահմանադրության ընդունմանը։ Նոր սահմանադրության ընդունումը շատ տևական ծանր աշխատանք է, եւ աշխարհի երկրներում դա արվել է որպես կանոն սահմանադիր ժողովի միջոցով, մեզ մոտ հանրաքվեի միջոցով, ու եթե այդ ճանապարհով գնանք, դա հեղափոխության կամ արմատական փոփոխություններ կատարելու տրամաբանությանը չի համապատասխանում, չի համապատասխանում ազգային զարթոնքի տրամաբանությանը, զարթոնքը նրա համար է, որ անմիջապես ինչ-որ փոփոխություններ զգաս, բայց դրան զուգահեռ կա պատրաստի նախագիծ, 2015 թվականին, երբ սկսել էր սահմանադրական բարեփոխումները, մենք տվել էինք այլընտրանքային նախագիծ, այդ այլընտրանքային նախագծի հիմնական սկզբունքները քաղաքական զգալի թվով քաղաքական ուժեր ժամանակին ընդունել են, իմ բոլոր գրառումներին, իմ բոլոր հայտարարություններին ամենայն ուշադրությամբ հետևում են, ինչի համար շնորհակալ եմ, բայց դա աշխատանքային գործելաձև չէ։ Այն հայտարարությունը, որ կարելի է ազգային ժողովին հասցնել ինքնասպանության, դա այնքան էլ ինքնասպանություն չասենք, ինքնալուծարման, դա այնքան էլ տեղին չէ, որովհետև ես դեռևս զարթոնքի առաջին օրերին ասում եմ, երբ որևէ ծրագիր ես մշակում կամ հայտարարություն ես անում գործողությունների վերաբերյալ, պատշաճ է, որ դու խոսես քո անելիքների մասին, թե դիմացինդ ինչ պիտի անի, դա դիմացինդ որոշելիքն է, այնպես որ այդ ոլորտ չարժի մտնել, դու պիտի իմանաս, թե այս տարբերակներում դու ինչ քայլեր կկատարես, այնպես որ ես դա համարում եմ քաղաքականապես ոչ կորեկտ։ Ինչ վերաբերում է վերջին հարցին, իսկ ինչու մենք պիտի բացառենք Հայաստանում որևէ այլ քաղաքական ուժի գործունեությունը, որտեղ եթե մենք բացառում ենք այլոց իրենց նպատակահարմարության տեսակետից գործունեությունը, ապա դա նշանակում է, որ մենք հակված ենք այդ բոլորին ոչնչացված տեսնել, չի կարելի ունենալ ժողովրդավարական Հայաստան եւ միաժամանակ ժողովրդավարական Հայաստանում խորհել այս կամ այն ուժին, ստիպել իր կամքին հակառակ գնալ անընդ մեջ, մեկ, երկու, երեք կարող ես անել, քանի կան այդ քաղաքական ուժերը, նրանք պետք է իրենց գործն անեն, նման իրավիճակներից խուսափելու համար մենք առաջարկում ենք սահմանադրական փոփոխությունների փաթեթը շատ արագ ընդունել, կրկնում եմ, դա հնարավոր է անել ամենաշատը երկու ամսվա ընթացքում, մանավանդ եթե մենք աջակցություն ստանանք նաև վարչապետից, առանց իրեն կարող ենք անել նույնքան ժամանակում, արդեն քայլեր արվում են։ Այդ դեպքում միանգամից լուծվում է եւ ժողովրդի կողմից ուղղակի ընտրված վարչապետ ունենալու հարցը, բնականաբար այս օրերին դա կլինի Նիկոլ Փաշինյանը, ես որ այդ հարցում հնամարտիկ եմ, վետերան եմ, հաստատ ի սկզբանե ասում եմ, որ այս օրերին ես զբաղված եմ սահմանադրական բարեփոխումներով եւ դրանից ավելի կարեւոր հարց չեմ տեսնում։